Իրավաբանական համայնքը քրեադատավարական նոր իրականության մեջ է ապրում հուլիսի 1-ից, երբ ուժի մեջ մտան քրեական դատավարության եւ քրեական նոր օրենսգրքերը, նոր իրականություն, նոր հարցեր։ Ցանկացած իրավական ակտ կիրառման պարագայում առաջանում են խնդիրներ, օրինակ նախագծի մշակման փուլում հնարավոր չէ բացահայտել այն բոլոր խնդիրները, որոնք կարող են հայտ գալ։ Ինչ խնդիրներ է բախվում իրավաբանական համայնքը հուլիսի 1-ից սկսած, փաստաբանները հնչեցնում են ամենաշատ բարձրաձայնվող հարցերը։ Շատ դատապարտյալներ արդեն տեսնում են, որ նոր օրենքում իրենց վիճակը որևէ կերպ բարելավող կարգավորումներ կան, բայց քրեական օրենսգրքում խիստ սահմանափակ է, օրինական ուժի մեջ մտած դատական ակտերով քրեական օրենքին հետադարձ ուժ տալու հնարավորությունը։ Հին քրեական օրենսգիրքը մեռած չէ, կոմայի մեջ է, թե ոչ, առողջապահական դիտարկումը մի կողմ թողնելով, Հրայր Ղուկասյանը հիշեցնում է, որ ուժը կորցրած օրենքը տարածվում է մինչև ուժը կորցնելը եղած հարաբերությունների վրա։ Երբ որ հանցագործությունը կատարվել 2022 թվականի հուլիսի 1-ից առաջ, այդ հանցագործությունը մնում է հանցագործություն, անկախ նրանից այդ քրեական օրենսգիրքը ուժը կորցրել է, թե չի կորցրել։ Հետևաբար դուք ոչ բարելավող օրենքը, իմ նկատմամբ, ոչ բարելավող օրենքին տալիս եք հետադարձ ուժ, իսկ սա շատ ավելի վտանգավոր է, քան այն տեխնիկական խնդիրները, որոնք կարող են առաջանալ եւ իրականում առաջանալու են։ Հաջորդ տեղում մեղադրանքի համապատասխանեցման հարցն է, երբ պաշտպանը դատարանում փորձում է ապացուցել, որ իր պաշտպանյալի մեղադրանքը քրեական նոր օրենսգրքում գոյություն չունի, եւ ուրեմն պարզ չէ, թե ինչու՞ է մեղադրվում պաշտպանյալը եւ ինչից պաշտպանել։ Այսպես կոչված համապատասխանեցման հարցը, որ դրված է քրեական մեղադրանքների, ինքը իրավական նախադրյալ չունի։ Այն ամեն ինչը, ինչ որ գրված չէ անցումային դրույթներում, նշանակում է դրանց անդրադառնալու իրավական անհրաժեշտություն չկա։ Փաստաբանները չեն բացառում, որ քննարկումների արդյունքում օրենսդրական փոփոխությունների կարիք լինի։ Ինչու՞ չէ, կլինեն այնպիսի հարցեր, որոնք որ կհանգեցնեն օրենսդրական փոփոխությունների անհրաժեշտության, բնականաբար մենք այդ առաջարկներով հանդես կգանք։ Ընդհանուր առմամբ, ըստ փաստաբանների, քրեական դատավարության եւ քրեական նոր օրենսգրքերն ունեն եւ դրական, եւ բացասական կողմեր։ Լիլիթ Կասյան, Գևորգ Դարփինյան, Լրաբեր։